Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվությունը ներկայացնում դիտեք մինչև վերջ. Թուրքիան Բայրաքթար անօթաչու թռչող սարքի գործարան է դրել Ուկրաինայում, ինչը արդեն դարձել է թուրք-ռուսական հարաբերությունների կտրուկ լարման պատճառ։ Նաև պետք է նշենք, որ Կադիրովը իր խորհրդարանով հանդերձ հայտարարություն էր տարածել, զգուշացնելով Թուրքիային, որ Ռուսաստանի հետ հարաբերություններում չփորձեք խաղեր տալ և մեջքից հարվածներ հասցնելու ինչ-որ գաղտնի գործեր կազմակերպել Ուկրաինայի և ՆԱՏՕ-ի հետ։ Ռուսներին գաղտնիք չէ, որ թուրքերը ծառայում են ՆԱՏՕ-ին և չի կարող լինել թուրք-ռուսական այնպիսի հարաբերություն, երբ Թուրքիան հաջողություն կասի ՆԱՏՕ-ին ու կանցնի ռուսական կողմը։ Սկզբում տարածվում էր տեղեկություն այն մասին, որ Թուրքիան Ուկրաինային է տրամադրել անօթաչու թռչող սարքեր, և այդ բայրաքթարները գործել են Ուկրաինայի և Ռուսաստանի սահմանին, անգամ կրակոցներ է արձակել բայրաքթարից Ուկրաինան դեպի ռուս զինվորականները, ինչի արդյունքում լարվեց Ռուսաստանի Դաշնության, Ուկրաինայի և Թուրքիայի միջև հարաբերությունները, և այս ամեն ինչից հետո էլ, որ Թուրքիան բայրաքթարի գործարան է հիմնում Ուկրաինայում, արդեն պարզ դարձավ, որ թուրք-ռուսական հարաբերություններ չեն կարող լինել։ Ուրեմն ստացվում է մի բան, որ Թուրքիան ծառայում է ՆԱՏՕ-ին և ՆԱՏՕ-ի համար իրենք անելու են ամեն ինչ։ Հիմա էլ պետք է շատ կարևոր արձանագրում անենք այն, որ Ամերիկայի և Ռուսաստանի հարաբերությունները կարող է կտրուկ փոփոխություն ապրել, այսինքն ամերիկացիներ և ռուսները հասկանան, որ երկար ժամանակ կոնֆլիկտի արդյունքում իրենք ձեռք են բերում լուրջ խնդիրներ, նույնիսկ տնտեսական անկու, և դրա համար իրենք պետք է պայքարեն, որպեսզի այդ հարաբերությունները այնքան չվատանա, որ արդյունքում երկու պետություններն էլ բավականին մեծ տնտեսական վնաս չգրեն։ Նաև պետք է այստեղ հասկանաք հետևյալը, որ ռուսներին ընդհանրապես ձեռք չի տալիս Ամերիկայի հետ հարաբերությունների վատացմանը, բայց ռուսները չեն ուզում իրենց տարածքներից կորուստներ ունենան։ Ամերիկայի հետ ռուսների հարաբերությունները լարվեց այն ժամանակ, երբ ռուսները Ղրիմի, ինչպես ամերիկացիներն են ասում, օկուպացիան իրականացրեց, և այսօր էլ Ղրիմի հարցով է, որ Ամերիկայի և Ռուսաստանի հարաբերությունները լարված են։ Նաև Ռուսաստանը չէր ուզում, որ ՆԱՏՕ-ն իր ցանկը մեծացներ, ավելի կոնկրետ ՆԱՏՕ-ում ամերիկան թույլ տար, որ ներգրավեն մի շարք երկրներ, որոնք շրջափակում են Ռուսաստանին, և Ռուսաստանը տեսնում էր հետևյալը, որ իր դեմ են հավաքվում այդ երկրները, անգամ այն դեպքում, երբ մինչև այսօր ոչինչ ռուսների դեմ չի եղել, ավելի ճիշտ ռուսները չեն տեսել, որ իրենց դեմ ՆԱՏՕ-ն գործողություն է տանում, ուղղակի ՆԱՏՕ-ն շարունակում է շրջափակել Ռուսաստանի Դաշնությանը, ռուսներն էլ փորձում են իրենց հարաբերությունները կարգավորել Չինաստանի հետ ընդդեմ Ամերիկայի։ Պետք է ուղղակի դնել մի կողմ Ուկրաինայի թեման և քննարկում անցկացնել Ամերիկայի և Ռուսաստանի միջև, որը կարող է բերել նոր փոփոխությունների։ Այս դեպքում, եթե չլինի ռուս-ամերիկյան համաձայնություն, Թուրքիայի վերջը վատ է լինելու։ Թուրքիան որպես ՆԱՏՕ-ի անդամ բավականին լուրջ սպառնալիք ներկայացրեց Ռուսաստանին, և ռուսները կարծում են, որ սկզբում թուրքերին կպարջեն չեչեններով, Կադիրովին կհանեն Էրդողանի դեմ, և Կադիրովը մի քանի նախազգուշական հայտարարությունից հետո կարող է լուրջ գործողությունների դիմել, որը կարող է կարգավորվել Կրեմլից, և Կադիրովը հասկանում է, որ իր մեջքին կանգնած է մի ողջ Ռուսաստանի Դաշնություն Պուտինի գլխավորությամբ, ուղղակի Պուտինը չի ցանկանում ներգրավել Թուրքիայի դեմ գործողություններին անձամբ, և Կադիրովին այդ գործողություններին ներգրավել, իրենք չեզոք մնալու հանդերձ նաև պատժում են թշնամուն։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում հենց հիմա։ Ադրբեջանց գեներալները հրաժարվում են մեկնել սահմանամերձ հատվածներ և այնտեղ իրականացնեն ծառայություն, քանի որ զգում են, որ վերջին շրջանում հայկական կողմը մեծ վտանգ է ներկայացնում իրենց համար։ Այո, վերջին շրջանում հայկական կողմը բավականին լուրջ դեր և նշանակություն է խաղում տարածաշրջանում, և կարողանում է այլևս իր անվտանգությունը ապահովել, և տեսեք ինչքան են հայկական կողմը առաջ գնացել, որ գերի ենք վերցնում։ Ռուսը ասել է՝ բերեք տվեք այդ ադրբեջանցներին մեզ, սրանք չէ, տանում ենք Երևան ու բերել են Երևան։ Սա չլսված է, և եթե դու քո անվտանգությունը տվել ես ռուսին, որ ինքը պետք է պահի քո անվտանգությունը, դու պետք է քո բռնած գերուն ևս տայիր ռուսին։
սկանոն ակարքի եւս հայ ռուսական այս կանտավա բարեկամության փորձի միշտ ռուսները ինչ ասել են արել են այս դեպքում ոչ հիմա ադրբեջանը խուճապա ադրբեջանցի սահմանապահները հրաժարվում են կատարել այն հրամանները որոնք ներառված են հարձակողական գործողությունների մեջ այսինքն հարձակվեք գնացեք դիվերսիա արեք գնացեք դիրք գրավեք այս դիրքը պետք է մեծ նշանակություն ունի եւ այլն այս բաները արդեն մերժված է հրամանատարական կազմը շատ լավ հասկանում է որ վերջ եթե ուզում եք հարձակում գործեք նախ պետք է լուրջ ծրագիր մտածել հետո նոր կերևա պետք է հարձակում գործել թե չպետք է հարձակում գործել իսկ այս դեպքում ադրբեջանցները ավելի կողմ են հարձակում չգործելու նրանք էլ չեն ուզում զոհեր նրանք ուզում են խաղաղություն եւ դա տեսանելի է լավ ինչքան կարելա զոհ տալ ինչքան կարելա պատերազմ անել ու դեմ պատերազմ իհարկե թշնամուն հասկանալի է թշնամին մնում է թշնամի ադրբեջանցին երբեք փոխվողը չէ ինչքան էլ այսօր ստից բաներ խոսեն բայց ճանապարհ ենք բացում եւ այնը պետք է լինի խաղաղություն ադրբեջանցու եւ Թուրքիա հետ խաղաղություն չի կարող լինել դա եւ պետք է ադրբեջանի սերունդ փոխվի հայ սերունդ պետք է փոխվի դա երկար տարիների պրոցեսը որը միանգամից չի լինում եթե միանգամից լինի ուրեմն պետք է հետեւյալ ձևով լինի երկու երկրների ժողովուրդներին մինչև վերջին մարտը ենթարկել էֆորիայի եւ նրանք շարժվեն այդ էֆորիայի դիտակցությամբ որ այս ամեն ինչը չի կարելի անել ու հասկանան հետեւյալը որ վերջ հայերը թշնամի չէ ադրբեջանը թշնամի չէ բայց էֆորիայի մեջ գցելը հիմա բավականին բարդ է դա ուղղակի գրեթե անհնարին է հետեւաբար գալիս կանգնում ենք նրան որ չէ իրականում պետք է փոխվի սերունդ, սերունդներ, պետք է օրինակ այս պատերազմի վրայից անցնի, թեկուզ 50 տարի նոր արդեն կերևա այդ իրական հարևանությունը լինում է թե չի լինում, բայց 50 տարի պետք է խաղաղություն լինի։ Չնայած տեխնոլոգիաները որ զարգանում են, ավելի կյանքը արագանում է, ավելի շուտ են մարդիկ մոռանում անցյալում տեղի ունեցածը եւ ավելի նոր բաները որ մարդկանց ուղեղում տպավորվում է հին տպավորված բաները քիչ-քիչ վերանում է այս դեպքում երևի կարելի ասել ավելի քիչ ժամանակ պետք կգա կան 50 տարին բայց այդ ընթացքում պետք է կրակոց չլինի պետք է մարդ չմեռնի պետք է աշխատանքները որոնք տարվում են տարբեր իդեալական եւ թշնամական վերաբերմունք ու հայտարարություններ մեկը մյուսի հասցեին երբեք չանի այ այդպես մանկական եվրատեսիլում հաղթեցինք եկան շնորհավորեցին իրենք հաղթեն մենք պետք է գնանք շնորհավորենք քաղաքականությունը երբեք չխառնելով նման միջոցառումների այս դեպքում թշնամանքը կվերանագի տեն կռիվ կա կռիվը միայն սահմանին հիմա այս դեպքում օրինակ ռուսաստանի ներսում հայերը եւ ադրբեջանցները պետք չի որ միմյանց սպանել որ հերոսանան հերոսությունը սահմանին է լինում